Հարկարը Վարդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Հարկ ենք տալիս մեր Տեր և Խրտկիչ Հիսուս Քրիստոսին, որ մեզ նորից մեկտեղ հավաքել է, որպեսզի իր անունը փառավորենք, միասին վայելենք Տիրոջ ներկայությունը։ Իրոք սա մեծ շնորհ, մեծ պատիվ է մեզ համար, որ մենք կարող ենք հավաքվել և իր Սուրբ անունը պաշտել։ Շատ երկրներ կան այսօր, որ այս հնարավորությունը չունեն։ Շատ երկրներ կան, որտեղ մարդիկ հավաքվում են Աստծո անունը պաշտելու, Քրիստոսի անունը պաշտելու, դրա համար բռնվում են, նստացվում են, սպանում են մարդկանց հենց հիմա աշխարհի մեջ շատ այդպիսի երկրներ կան, բայց քանի որ մենք Սուրբ Հայրեր ենք ունեցել, Գրիգոր Լուսավորիչ ենք ունեցել, որոնք եւ մնացած մեր հայրեր, որոնք իրենց կյանքը դրել են այս ազգի համար, Աստված իրենց այդ գործը չի արհամարել և մեր երկիրը քրիստոնեական է դարձել, նույնիսկ առաջի քրիստոնյա երկիրն է դարձել, և մենք այսօր այդ գովորնությունից օգտվում ենք, մեր հայրերի առանց գործից օգտվում ենք, և սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մենք մեր հավատը դատարկ տեղը չի, մեր հավատը Աստուծո գալիս Քրիստոսի միջոցով և մնացած մարգարեների և հավատացյալների միջոցով։ Մենք պետք է հենվենք այս հավատի վրա, մենք մեզանից հավատ չենք կարող հնարել, ինչ որ Աստված տվել է իր մարգարեների միջոցով, Սուրբ մարդկանց միջոցով, եկեղեցու միջոցով, որ փոխանցվել է մեզ, մենք այս հավատը պետք է պահենք և արծարծենք մեր մեջ։ Եվ հավատը հետաքրքիր բան է ընդհանրապես, բոլոր մարդիկ հավատ ունեն, բոլոր մարդիկ։ Երեք մենք երիտասարդացի ժամանակ մի քիչ քննեցինք այս հարցը, որ բոլորը հավատում են, ոմանք հավատում են, որ շատ աստվածներ կա, ոմանք սա մարդկության պատմության ընթացքում այս երեք հիմնական իրա իհարկե ելևէջներով երեք հիմնական գաղափարն է մարդկության մոտ առաջացել, մարդկության մի մասը հավատում է, որ աստվածները շատ են, սրանցը հավատում, մարդկության մեկ ուրիշ հատված հավատում է, որ Աստված մեկա, մեկ Աստված կա, ոմանք էլ հավատում են, որ Աստված չկա։ Այս երեք տիպի ուրեմն բաներն է, ուրեմն հավատն է, և հավատը այստեղ շատ կարևոր է, թե մենք ինչի ենք հավատում, որովհետև ըստ այդ հավատի մեր կյանքը, այդ հավատն է որոշում մեր կյանքը, մեր քայլերը։ Ես մի ժամանակ անհավատ եմ եղել, աթեիստ եմ եղել, բառիսմոն իմաստով, այսինքն ես մտածել եմ, որ Աստված չկա, ես հավատացել եմ դրա, որ Աստված չկա, բայց հետո մի պահ եղավ, երբ որ 22 տարեկանում էի, իմ համալսարանի ընկերները հավատացյալ դարձան, այսպես սկսեցին հետաքրքրվել Աստծո խոսքով, և իրանց միջոցով վկայություն ինձ վկայեցին, բան, ես էլ սկսեցի գալ այն ժամանակ եղբայրակցությունը Մալացիա մեր հավաքվում, մեծահասակ մեր քույրերը, եղբայրները կհիշեն, ես 22 տարեկան էի ժամանակ գալիս էի այդտեղ, գալիս էի ուղղակի, որովհետև Աստվածաշունչ էր ընկեր ձեռքս, կարդում էի, ինչ-որ ժամանակ անցավ մոտ մեկ տարի ու քիչ ավել, ես դարձի եկա, սկսեցի, հավատս մնաց, բայց հավատիս այսպես ասած օբյեկտը փոխվեց, արդեն հավատում էի, որ Աստված կա, և ըստ դրա սկսեց փոխվել նաև արժեքները, կյանքի քայլերը և այլն։ Այսինքն հավատը զուտ այսպես բան չի, խոսք չի և մտային բան չի, եթե մենք հավատում ենք, Հակոբոս առաքյալ ասում է, գործերը պիտի ցույց տան, ինչ որ մենք անում ենք, դրան էլ հավատում ենք, եթե ես հավատում եմ, որ հավիտենական կյանք կա, եթե իրոք հավատում եմ, իմ գործերը պետք է նենց անեմ, որ ես այդ հավիտենական կյանքը մտնեմ, եթե ես հավատում եմ, որ ուտենք խմենք վաղը մեռնելու ենք, իմ գործերը բնականաբար դրան են մղված լինելու, այսինքն ես ամեն ինչ անելու եմ, որ ես կյանքը վայելեմ, ինչքան կստացվի, չի ստացվի, սա ուրիշ հարց է, բայց իմ գործերը ըստ իմ հավատի են գնալու։ Հիմա սա ինչ եմ ասում, որպեսզի մենք քննենք մեր անձը, մենք ինչի համար ենք հոգս անում, եթե մենք հոգս ենք անում ավելի շատ, որպեսզի այս երկիրը մենք լավ կյանք ունենանք, մենք հավատում ենք այս երկրին, մենք հավատում ենք, որ ես սա կյանքը, եթե մենք ավելի հոգս ենք անում հավիտենականի համար, և եթե մենք հավատում ենք իրոք, որ այս կյանքը ժամանակավոր է, այս կյանքը այդ հավիտենական կյանքի մեկ փոքրիկ հատվածն է,
Եթե մենք սրան ենք հավատում, մենք նույնիսկ շատ բաներ զոհելով, ոնց որ սկսեցի խոսքս, մեր հայրերը շատ բաներ զոհելով, քանի որ հավատում էին են հավիտեն, այս կյանքի շատ բաներ զոհեցին, որպիսի հավիտենականը ձեռք բերեն։ Սա հավատից է կախված, ինչ ենք մենք հավատում։ Եվ մենք կարող ենք մեր անձերը քննել և տեսնել արդյոք մենք ինչ ենք հավատում, մեր գործերից ելնելով, ինչ ենք մենք անում։ Եթե մենք այս աշխարհի օրենքներով և այս աշխարհի բաներով ենք ապրում, խափում ենք միմյանց, գողություն ենք անում և այլն և այլն, բոլոր մեղքերը, որ գիտեք մարդիկ, որ այս աշխարհի մեջ գործում են, որպեսզի այս աշխարհում լավ լինի և հաջողություն են վայելում, եթե մենք նույնիսկ դա չենք էլ անում, բայց երազում ենք այդ մարդկանց մասին, հնարավորությունների մասին, մենք հավատում ենք ավելի շատ այս կյանքին։ Հավատը այսինքն դարձի գալը, մենք պետք է դարձի գանք, մեր հավատը պետք է խոսոր գիրքը սահմանում է դարձի գալ, հա, ինչին որ հավատում ենք, մենք դարձի ենք գալիս, սկսում ենք ըստ այդ հավատի ապրել։ Այս փոքրիկ այսպես նախաբանից հետո կարդանք այսօրվա նյութը, մի քանի հատված ենք ընտրել սուր գրքից, առաջի հատվածը, որ պետք է կարդամ, Եվտացիների գիրքն է, 23-րդ գլխից, 35-ից, 36-ը։ Եվտացիների գիրքն է 23-րդ գլուխը, 35-ից, 36-ը։ Լավ, 34-ից կարդամ։ Տերը խոսեց Մովսեսի հետ ասելով, խոսիր Իսրայելի որդիների հետ ու ասա, այս 7-րդ ամսվա 15-րդ օրը 7-րդ տաղավարների տոն է տիրոջ համար, առաջին օրը Սուրբ ժողով պետք է լինի, ծառայության ոչ մի գործ չպետք է գործեք, 7-րդ պատարակ մատուցեք տիրոջը, 8-րդ օրը Սուրբ ժողով պետք է լինի ձեզ համար և պատարակ մատուցեք տիրոջը, դա հանդիսավոր տոնախմբության օր է, ոչ մի ծառայության մեջ գործ չանեք, ոչ մի գործ չանեք։ Ներեք մի քիչ արագ կարդացի, դանդաղ կարդամ, որ միտքը ուրեմն ավելի հստակ լինի։ Եվ Տերը խոսեց Մովսեսի հետ ասելով, խոսիր Իսրայելի որդիների հետ ու ասա, այս 7-րդ ամսվա 15-րդ օրը 7-րդ տաղավարների տոն է տիրոջ համար, 7-րդ տաղավարների տոն, առաջին օրը Սուրբ ժողով պետք է լինի, ծառայության ոչ մի գործ չպետք է կատարեք, առաջին օրը այդ 7-րդ մեջ ծառայության ոչ մի գործ չպետք է կատարեք, ինչ պետք անեին, 7-որ պատարակ մատուցեք տիրոջը, 8-որ օրը Սուրբ ժողով պետք է լինի ձեզ համար և պատարակ մատուցեք տիրոջը, դա հանդիսավոր տոնախմբություն է, ոչ մի ծառայության գործ չանեք, 7-որ պետք է ոչ մի բան չանեին, տաղավարների տոններ, ինչ էր տաղավար, գիտեք, հրեաները տոնում էին այս տոնը, դուրս էին գալ իրաստաններից, այսպես տաղավարներ էին սարքում, ճղերի, ծառերի և այլն բան, ժամանակավոր այսքն կացարան էլի, 7-որ այդտեղ էին ապրում, սա խորհուրդ էր, որ այս կյանք հանցողի կա, ինչ տուն ուզում ես սարքի, պալատ սարքի բան, դու տաղավարի մեջ ես ապրում էլի, այս կյանք հանցողի կա, այդ ամեն ինչը թողելու ես, գնաս բան, սա այս խորհուրդը ուներ, բայց ստեղ հետաքրքիր երկու բան ասում, ասում առաջ օրը Սուրբ ժողով կանես, հանդիսավոր տոնախմբություն կանես և 8-րդ օրը Սուրբ ժողով և հանդիսավոր տոնախմբություն կանես։ Առաջի և 8-րդ օրը Սուրբ էր փաստորեն։ Եվ ես, բայց ասում եմ, ոչ մի գործ չանես, ոչ մի բան չանես, այսինքն այդ հոգսերը, ինչ մարդիկ, որ հոգսեր ունեին, իրանց առօրյան էին հոգում և այլն, Տերը Մովսեսի միջոցով Իսրայելին հրամայում էր Հինուխտի եկեղեցում, Իսրայելին հրամայում էր ոչ մի բան չանի, միայն պատարակ հետ օրերը, այսինքն միայն աստուն պաշտեն պատարակների միջոցով։ Սա հավատի հարց էր, մարդը ինչին էր հավատում, եթե միայն աստուն էր պաշտում, այդ 7 օրը վերցնում էր միայն աստուն պաշտելու համար, սա խորհուրդ էր, որ նրանք, երբ որ գնան երկինք, իրանց հիմնական գործը, մարդկության հիմնական գործը աստծուն պաշտելա լինելու, աստծուն պաշտամունք մատուցելա լինելու, և այս երկրի վրա այդ սկսվում էր երկնքի արքայությունը, այս երկրի վրա արդեն 7-որ իրանք այսպես վայելում էին առանց հոգսերի, առանց խնդիրների, միայն աստծուն էին պաշտում և փառավորում էին։
Առաջի եւ 8-րդ օրը հիշեք, հեսա կխոսանք սրա մասին։ Մենք հատվածը կարդանք, նույն Լևտացիների ուրեմն 23-րդ գլխից Տերը խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասա նրանց. Տիրոջ տոները, որ դուք Սուրբ ժողովներ պետք է կոչեք, իմ տոները սրանք են. 6-որ պետք է աշխատվի, բայց 7-րդ օրը հանգստություն, շաբաթ է, Սուրբ ժողով է։ Ոչ մի աշխատանք չպետք է անեք։ Տիրոջ համար դա շաբաթ է, ձեր բոլոր տներում։ Սրանք են Տիրոջ տոները, այսինքն Սուրբ ժողովները, որոնք ըստ իրեն ժամանակի պետք է հրճակվեք, հրճակեք։ Առաջին ամսվա 14-րդ օրը Իլիկնամուտին Տիրոջ զատիկն է։ Եվ նույն ամսվա 15-րդ օրը բաղարջակերաստոնն է Տիրոջ համար, 7-որ պետք է բաղարջած ուտեք։ Առաջին օրը Սուրբ ժողով լինի ձեզ համար, ոչ մի ծառայության մեջ չաշխատեք։ 7-որ պատարակ մատուցեք Տիրոջը, 7-րդ օրը Սուրբ ժողով լինի, ոչ մի ծառայության մեջ չաշխատեք։ Տեսնում ենք նորից այս տոների հետ կապված, նորից առաջին օրը Սուրբա, 7-րդ օրը Սուրբա, 8-րդ օրը Սուրբա։ Եվ 14-րդ օրը զատիկ։ Նաև այս 7, 8, 14 եւ առաջինի մեջ հիշենք, որ Քրիստոսին ներողություն հրեաներին թրպատում էին 8-րդ օրը։ 8-րդ օրը Սուրբ օր էր, հատուկ օր էր։ Ինչ այս 8-րդ օրը, սիրելիներ։ Սա հենց առաջի օրն է։ Մի շաբաթ որ անցնում է, առաջի օրը ստեղծագործությունը կա, մի օր մի շաբաթ անցավ, 7-րդ օրը շաբաթ էր, 8-րդ օրը այս առաջի օրն էր։ Բարսախ կեսարացին այդ 6-օրյա ստեղծագործության մասին տես քարոզ ունի, մեկնություններ ունի։ Շատ հետաքրքիր մի հատ բան է ասում այդ մեկնության մեջ, ասում է Մովսեսը, որ գրեց Աստված ստեղծեց առաջին օրը սա եւ վերջում իշմա, չէ՞, ասում եք օր առաջին։ Այսպես է գրած, ասում բնագրում այդպես չի գրած։ Բնագրում գրած է մեկ օր։ Նույնիսկ միակ օր։ Միակ օր։ Շատ հետաքրքիր է եւ մտածում է Բարսեղ կեսարացին, ասում ի՞նչ ասա նշանակում։ Ինչի՞ է երկրորդ օրը նշում երրորդ օրը, այդ առաջին օրը ասում մեկ օր եւ միակ օր։ Ի՞նչ ասա նշանակում։ Եվ Բարսեղ կեսարացին մտածում է եւ ասում է սա այն միակ օրվա խորհուրդն է, որ հարությունից հետո է լինելու։ Հարությունից հետո ժամանակ չի լինելու, չէ՞։ Ինչպես Տեր Աստվածը ստեղծեց երկիրը, երկինքը եւ ինչ որ դրանց մեջ կա, առաջի օրը դա միակ օրն էր, որ ստեղծագործությունը գնաց, եւ 8-րդ օրը, որ էս առաջի օրն է լինելու, նոր ստեղծագործություն է սկսվում, որը վերջ չի ունենալու, միակ օրն է լինելու մենք։ Այսինքն մենք որ մտնենք երկինք Աստծո ողորմությունով, Քրիստոսի արյանը վստահելով, Քրիստոսի փրկությանը վստահելով մտնենք երկինք, մտնենք այդ նոր օրվա մեջ, որը 8-րդ օրն է եւ Սուրբ օրը, այդտեղ էլ արդեն ժամանակ չի լինելու եւ ուրեմն մենք վայելելու ենք ավիտենականությունը նոր ստեղծագործության ժամանակ։ Սաղմոսների գրքի մեջ այսպիսի մի հետաքրքիր բան կա։ Սաղմոս 118:24-ը ասում է, որ սա այն օրն է, որ Տերը ստեղծեց, պիտի ցնցանք եւ ուրախ պիտի լինենք նրա մեջ։ Սա այն օրն է, որ Տերը ստեղծեց, պետք է ցնցանք եւ ուրախ լինենք նրա մեջ։ Հիշում եք Լևտացիների այս հատվածը, որ կարդացինք, Աստված ինչ էր ասում։ Ասում է, դա հանդիսավոր տոն է, տոնախմբություն է, ցնցացեք, ուրախացեք, ոչ մի գործ մի արեք, միայն Աստծուն պաշտեք, այսինքն ուրախությամբ, ցնծությամբ պետք է պաշտենք։ Սա հենց այդ օրն է, 8-րդ օրը, որը մենք բայց կարող ենք սկսել այստեղից։ Ինչ էր առաջին օրը կարևոր։ Կարևոր էր առաջին օրը, որովհետև Աստված մեր ամեն ինչը, ինչ որ մենք տեսնում ենք այս ֆիզիկական աշխարհը, տիեզերքը անեյությունից բերեց, ուրեմն գոյության, անգոյությունից բերեց գոյության, եւ 8-րդ օրը շատ կարևոր էր, որովհետև այդ ինչ որ Աստված ստեղծել էր, 8-րդ օրը իր լռումն է գտնելու, եւ մենք 8-րդ օրվա որդիներ ենք։ Մենք հավատում ենք 8-րդ օրվանը, մենք հավատում ենք, ուրեմն, որ հարությունով սկսվում է Քրիստոսի հարությունով, եւ հետո մեր հարությունով սկսվում է մեր 8-րդ օրը, որը երբեք վախճան չի ունենալու։ Սա շատ հետաքրքիր էր, որովհետև
Սուրբ Զատիկն էր, որ 14-րդ օրն էր, չէ՞, երկու անգամ 7 էր նշանակում, այսինքն Սուրբ Զատիկից հետո էր սկսվում, որտեղ Սուրբ Զատիկը խորհուրդն էր Քրիստոսի իրական հարությանը, եւ հետաքրքիր է, որ 7-րդ օրը չէր, 14-րդ օրն էր, որից հետո սկսվում էր իսկական 8-րդ օրը. Այստեղ էլ Սուրբ Գրիգոր Աստվածաբանն է մեզ բացատրում, ասում է, այդ Սուրբ Զատիկը ինչի 7-րդ օրը չէին նշում, մենք միշտ կարծում ենք 7-7, չէ, 7-7-ը շատ կարևոր է հինուխտում, բայց Զատիկը 14-րդ օրն է, որովհետև ասում է, այդ Զատիկը իսկական Զատիկ չէր, դա ստվերն էր, սա երկու Զատիկի մասին է խոսքը, հրեաները գիտեին, երկրորդ Զատիկն է լինել, իսկական Զատիկը, դրա համար 14-ը, 2-7 էր էլի, առաջի Զատիկը ստվերն էր, որից հետո գալու է երկրորդ Զատիկը, որը Քրիստոսի զոհը և հարությունն է, Քրիստոսը մեր Զատիկն է, ասում է Պողոս Առաքյալը. Եվ սա շատ կարևոր էր, որովհետև 8-րդ օրը Քրիստոսը ինքը խորհուրդն էր այդ Աստծո ստեղծագործության, Աստծո թագավորության 8-րդ օրվա, եւ հենց ինքը կարդում ենք Սուրբ Գրքում, երբ որ կարդում ենք հարության պատմությունները Սուրբ Գրքում, Քրիստոսը 8-րդն էր, որ հարություն առավ, համ 8-րդն էր, համ 7-րդը, նայած թե ոնց ենք հաշվում, հեսա կհաշվենք միասին եւ կհիշենք. Առաջի հարությունը, որ նշված է Սուրբ Գրքում, սա կատարվեց Եղիա Մարգարեի հետ. Եղիա Մարգարեն, երբ որ գնաց Սիդոնացիների Սարեպթա քաղաքը, սա գրված է Գ թագավորած, 3-րդ թագավորած, ուրեմն 17-րդ գլխի 17-ից 24-րդ տներում, պատմությունը հիշում եք, չէ, որ Տեր Աստվածը Եղիային ուղարկեց այդ կնոջ մոտ, Սիդոնացիների մեկ որբեր վայրու մոտ, 17-րդ գլխի 17-ից 24-ը, այդտեղ ապրեց այդ կնոջ երեխայի հետ, մինչև որ սովեր եւ սովը պետք անցներ, այս ամենից հետո այնպես պատահեց, որ կնոջ այդ տան տիրուհու տղան հիվանդացավ, նրա հիվանդությունը շատ ծանր էր, այնպես որ նրա վրա շունչ չմնաց, եւ կինը ասաց Եղիային, մարդ Աստծո, ինչ ունես ինձ հետ, մի՞թե եկել ես, որ իմ մեղք ինձ հիշեցնես եւ իմ որդուն սպանես, նա ասաց կնոջը, որդուդ տուր ինձ, նրան վերցրեց մոր գրկից եւ իր բնակած վերնատունը տարավ, որտեղ ինքը բնակվում էր, եւ նրան իր անկողնու վրա պարկեցրեց, ապա տիրոջը աղաղակելով ասեց, Տեր իմ Աստված, մի՞թե այս որբևայրի կնոջ վրա էլ, ու մոտ ես պանդուխտ եմ, չարիք ես բերելու նրա որդուն մահացնելով, եւ 3 անգամ ամբողջ հասակով ձգվեց երեխայի վրա, ու տիրոջը աղաղակելով ասաց, ով Տեր իմ Աստված, աղաչում եմ, այս տղայի շունչը թող վերադառնա իր մարմնի մեջ, եւ Տերը լսեց Եղիայի ձայնն ու երեխայի շունչը իր մարմինը վերադարձավ, ու նա կենթանացավ. 3 անգամ Աստուանը կանչելուց, 3 անգամ ուրեմն այս բանը կատարեց Եղիան, եւ սա խորհուրդ էր, որ Աստուանը կանչելուց 3 անգամ կանչեց, սա Սուրբ Երրորդության խորհուրդն էր, հասկանալի է սա, մեկ Աստծո, որպես Սուրբ Երրորդություն հայտնված, մարգարեները դեռ այսպես հստակ չգիտեին, բայց այսպես հոգևոր իրանց աչքերը որոշ բացել, եւ իրանք հասկանում էին, որ 3-ը կարևոր է, 3 անգամը կարևոր է. Ահա սա առաջի հարության դեպքն էր, որ կարդում ենք ուրեմն Սուրբ Գրքում, սա կատարվել է Եղիա Մարգարեի հետ. Երկու դեպք էլ կատարվել է Եղիսե Մարգարեի հետ, որոնք գրված են 4-րդ թագավորած գրքերում. Առաջի դեպքը 4-րդ թագավորած գիրքն է 4-րդ գլխի 32-ից 37 տներում. Երբ Եղիսեն, սա արդեն Եղիսե Մարգարեի, երբ Եղիսեն տուն մտավ, տեսա, որ երեխան մեռած է, իր անկողնու վրա պառկած. Սա էլ Սունամացի կնոջ որդին էր, եթե հիշում եք, էլ Եղիսեն այս կնոջ մոտ էր գալիս գնում, որովհետև այս կինը լուրջ հավատացյալ կին էր, և որպես Աստծո Մարգարեի հատուկ նույնիսկ բան էր սարքել Եղիսեի համար, այսպես վայր էր սարքել, որ Եղիսեն գալիս էր և մնում էր այդտեղ, այս կինը, բայց որպե վայրի չէր, կինը ամուսին ուներ, և ամուսիններով ընդունում էին Աստծո այս մարդուն.
4:32-37. Եվ Երիսեն մտավ տուն, տեսավ, որ երեխան մեռած է, իր անկողնու վրա պառկած։ Ուստի ներս մտավ, իրենց երկուսի վրա փակեց դուռը և տիրոջը աղոթեց, ասելով. Ապա ելավ, պառկեց երեխայի վրա, իր բերանը նրա բերանի վրա, իր աչքերը նրա աչքերի վրա, իր թաթերը նրա թաթերի վրա դրած, նրա վրա ձգվեց ու երեխայի մարմինը տաքացավ։ Բերանը բերանին, ձեռքերը ձեռքերին, ոտքերը ոտքերին, սա խաչի խորհուրդն է։ Խաչի միջոցով մենք հարություն ենք առնում մեր մեռած վիճակից։ Սա Քրիստոսի խաչի խորհուրդն է։ Խաչով է մեր կյանքը վերադառնում։ Այն ժամանակ վերադարձավ, տան մեջ աշկայն կողմ պատտեց, դորից ձելավ, նրա վրա ձգվեց և տղան 7 անգամ փռշտաց ու աչքերը բացեց և այլն, և երեխան հարություն առավ։ Սա երկրորդ դեպքն էր, որ նկարագրված էր հարությունը, ուրեմն Սուրբ գրքի մեջ։ Երրորդ դեպքը նույն 4-րդ թագավորած գիրքն է, 13-րդ գլուխը, 20-ից 21-ը, որ Եղիսեն նորից հարություն է տալիս մեռելին։ Եղիսեն մեռավ և նրան թաղեցին։ Հաջորդ տարին մովաբացիների հրոսակային գնդերը երկիր խուժեցին։ Եվ եղավ, որ մի մարդու թաղման ժամանակ, ահա մի գունդ տեսան, մարդուն նետեցին Եղիսեի գերեզմանը, մարդը Եղիսեի ոսկորներին դիպչելուն պես կենթանացավ ու ոտքերի վրա կանգնեց։ Սա Քրիստոսի մահվան գերեզմանի խորհուրդն էր, որ լինելու էր, որ գերեզմանից մեզ մի նոր կյանք է բացվելու։ Սա երրորդ հարության դեպքն էր, որ Սուրբ գիրքը նշում է։ Առաջին երեքը, ուրեմն, հին ուխտի մեջ է գրված, հաջորդ 4-ը նկարագրված է Նոր Պետականում, ժամանակ չկա մանրամասն կարդանք, ես ձեզ կհիշացնեմ։ Հիշում եք Նաիրի աղջիկը, սա առաջին դեպքն էր, որ Քրիստոսը հարություն տվեց, որբևայրու որդին, որ դագաղով տանում էին Քրիստոս եկավ, անհեծ և հարություն տվեց, Հազարոսը, չէ, ուրեմն 3-ը հին ուխտում, 3-ը նոր ուխտում, հիմա, և Քրիստոսը, ասում եմ, համ 7-րդն այս հարության մեջ, համ 8-րդը, նայաս թե ոնց ենք հաշում, եթե մենք հաշում ենք են հարության առած Քրիստոսի մահվան ժամանակ, երբ որ մտավ դժող քավերեց մարդիկ հարություն առավ, հարություն առան, եթե մենք սրանցել ենք հաշում, Քրիստոսը 8-րդն է դառնում, եթե միասին ենք հաշում, Քրիստոսը 7-րդն է դառնում, դա շատ կարևոր է, որ չգիտենք թե ոնց հաշվենք, որովհետև այս հաշվարկը հաշվարկա, բայց Աստծո իրականությունը շատ հետաքրքիր է, թե 7-ը, թե 8-ը, թե առաջի օրը, թե 8-րդ օրը, ամբողջը Քրիստոսի մեջ, թե այս խաչի նշանը, թե Սուրբ երրորդությունը, ամեն բան Քրիստոսի մեջ ուրեմն բովանդակվում է և մենք տեսնում ենք, որ ուրեմն թե ավակ ուրբաթի այս հարություն առած մարդիկ, թե հին ուխտի բոլոր հարություն առածները, սրանք բոլորը մահացան, բացի այս ավակ ուրբաթի որդիներից, բոլորը մահացան, բայց Քրիստոսը ինչ ասում, մեր Սուրբ գիրքը, ասում է հարության առաջի պտուղն է։ Կարդում ենք, որ 8-րդ դա, բայց ասում է առաջի պտուղն է Սուրբ գիրքը, ոնց ասես այսպես, հենց այսպես է, էլի, առաջինն էր, որ ինքը չնայած 8-րդն էր, բայց առաջինն էր, որ հարություն առավ, որի միջոցով ինքը հարություն առավ և մարմինով բարձրացավ, որի միջոցով էլ մենք մեր մարմինը իրավունք ստացավ երկինք մտնի, Քրիստոսը այդ իրավունքը տվեց և մենք հարություն ենք առնելու և արդեն Քրիստոսի նման հարության մարմինով մենք պետք է գնանք և մտնենք Աստծո ներկայության մեջ։ Շո մեծ ուրեմն օրհնություն ու ողորմություն էր Աստծո կողմից։ Լավ էս բաները իմացանք, հիմա իմացանք, ահագին լավ էր, ապրի Պարսեր Կեսարացին, Աստված օրհնի Գրիգոր Աստվածաբանին, հա կարդացել ենք, լսել ենք, հիմա դուք էլ լսեցիք, ի՞նչ, մեզ ի՞նչ։ Կրկին վերադառնում եմ այս խոսքիս, որ մենք կարող ենք այդ 8-րդ օրը հիմա ապրել։ Երկնքի արքայությունը հենց հիմա մենք կարող ենք ապրել, որպես 8-րդ բանի, 8-րդ օրվա զավակներ, որպես 8-րդ օրվա զավակներ։ 7-րդ օրը մեզ համար պետք է լինի նա, երբ որ մենք Քրիստոսի զատիկը ընդունենք, դարձի գանք, թողնենք մեր մեղքերը, մեր սիրտը փոխվի, մեր հավատը փոխվի, մեր ինչի վրա ենք մենք հենվում, սա փոխվի և մենք ուրեմն նոր հենարան ենք գտնում, որը Տեր Աստվածն է, իմիջանոց Եսայի մարգարեն սրա մասին խոսում է, ես հեսա, եթե չեմ սխալվում, Եսայի մարգարեության կամ 9-րդ կամ 7-րդ գլուխն է, հեսա գտնեմ, մոտս նշել եմ, որովհետև
Շատ կարևոր մի հատ հայտարարություն անում Եսայի մարգարեն 7-րդ գլուխն է։ Եսայի մարգարեության 7-րդ գլուխն է եւ 9-րդ 7-րդ գլխի 9-րդ համարը։ Եթե չհավատակ, իրավի դուք չեք մնա, ասում է Եսայի մարգարեն, բայց իրականության մեջ, այսինքն բնագրի մեջ գրած է, եթե դուք չհավատակ Յահվեին, այսինքն Տիրոջը, ոչ մի հնարան չեք ունենա։ Ստեղ թարգմանեն չեք մնա, այնտեղ գրած է, ոչ մի հնարան չեք ունենա։ Այսինքն, եթե մենք Աստծուն չհավատանք, մեր հնարանը, եթե ինչ-որ բանի վրա ենք մենք թեմվում, այսի հնարան չի էլի մեզ համար, վերցրելու է ի վերջո։ Մենք պետք է Աստծո վրա հենվենք։ Սրա համար, երբ որ քարոզը սկսեցի, ասացի, որ մենք պետք է տեսնենք ինչի վրա ենք մենք հենվում։ Սա կոչվում է հավատ։ Ինչին ենք մենք հավատում, էլի։ Մեր ծառայության կենտրոնը որտեղ է։ Ինչի վրա ենք մենք հենվում։ Աստծո խոսքի վրա, Աստծո վրա, Քրիստոսի վրա, թե մեր մտքերի վրա, թե մեր բարեկամների վրա, թե մեր մտերիմների վրա, ինչի վրա ենք մենք հենվում։ Եթե մենք ասում ենք Եսայի մարգարեն Աստծո խոսքը, ասում ա մեզ, եթե դուք չհավատաք, այսինքն ձեր հավատը, եթե Աստծո վրա չլինի, դուք ոչ մի հնարան չեք ունենա։ Ոչ մի հնարան։ Այդ բոլոր հնարանները, որ մենք ունենք, կդառնան կարծես թե չկա։ Ոչ մի հնարան չենք ունենա։ Ահա տարին վերջանում ա, ահա մենք բոլորս պետք ա հաշիվ տանք ինքներս մեր մեջ, այս նոր տարի ա գալիս, Քրիստոսի Սուրբ Ծնունդը պետք ա դիմավորենք, ուրախանանք, եւ այլն, մենք եկեք մտածենք, ինչի վրա ենք հենվել այս մեր ամբողջ կյանքը, կամ գոնե եթե ամբողջ կյանքը չենք հիշում այս վերջի տարին, եթե վերջի տարիները չենք հիշում, այս վերջի մի քանի օրերը, մի քանի ամիսները, ինչի վրա ա եղել մեր հնարանը, ինչի վրա ենք մենք հիմվել, ինչին ենք հենվել, ինչին ենք մենք հավատացել, սա ի սա նշանակում։ Եվ եթե մեր հնարանը Տեր Աստվածը չի եղել, եթե մեր հնարանը այդ հավիտենականությունը չի եղել, մենք պետք է լուրջ դարձի գանք, մեր հավատը պետք է փոխենք, մենք պետք է դարձի գանք եւ ուրեմն կարողանանք ճշմարիտ հավատ ունենալ, որը փրկարար հավատ է։ Բոլոր մարդիկ հավատում են, բոլոր մարդիկ ինչ-որ բանի հավատում են, բայց չի նշանակում ամեն մարդ, որ հավատում է, այդ հավատը իրան կփրկի։ Ճշմարիտ հավատն է միայն, որ փրկում է, եւ փառք Աստծո, որ ճշմարիտ հավատը հայտնությունով, Աստծո ողորմությունով փոխանցվել է մեզ, եւ մենք պետք է 8-րդ օրվա, լույսի օրվա, հալության օրվա որդիներ եւ դուստրեր լինենք։ Թող Տերը մեզ օրհնի, ողորմի մեր դժվարությունների մեջ, մեր նեղությունների մեջ, հիշենք, որ մենք տաղավարներում ենք բնակվում, ժամանակավորը, թե նեղությունը, թե հաջողությունը, մենք այս բանը հիշենք, եւ այդ տաղավարների մեջ, այս ժամանակավոր կյանքի մեջ միշտ փառք տանք Աստծուն, միշտ պատարակ տանք, միշտ ուրախանանք Աստծով, որովհետեւ գիտենք, որ մեզ ուրախություն է սպասում, գիտենք, որ 8-րդ օրն է սպասում։ Եվ մեկ բան էլ հիշացնեմ ձեզ եւ ավարտենք։ Պողոս Առաքյալը, երբ որ խոսում էր հավիտենականության մասին, հարության մասին, ասում էր, «Մայս մեր այս մարմնի ժամանակավոր վրանը պետք է քանդվի, որպեսզի նոր տուն ունենք այնտեղ, գնանք այդ տան մեջ մնակվենք»։ Հիշեցնելով Քրիստոսի խոսքը, որ ասում էր, «Ես գնալու եմ երկինք ձեզ համար տներ պատրաստել»։ Պողոս Առաքյալն էլ խոսում է մեր մարմնի մասին, խոսում է որպես վրան, որպես տաղավար, այսինքն վրանը գիտեք, չէ՞, ժամանակավոր բան, դնում են, հետո հավաքում են, տանում։ Իսկ այնտեղի մեր մարմնի մասին, այնտեղի մեր բնակարանների մասին խոսում է որպես տներ, այսինքն բան էլի, մշտական մի բան։ Մեր մարմինը ժամանակավոր է, վրան է, տաղավար է, բայց մենք մեր մարմնի մեջ կարող ենք բնակվել եւ բնակվում ենք, եւ պետք է մենք մեր մարմնի մեջ, մեր հոգու մեջ փառավորենք ամենասուրբ երաժշտությանը։ Թող Տերը օրհնի ողորմի մեզ բոլորիս, եւ այսպես մարդիկ, որոնք եղել են, մենք էլ կարող ենք այդ մարդիկ լինել, որոնք ապրում են 8-րդ օրը այս երկրի վրա, եւ եթե այս 8-րդ օրը մենք չենք ապրում այս երկրի վրա, չենք կարողանում լույս լինել մեր շրջապատին, դերաբար մեր շրջապատը խավարի մեջ է։ 10 րոպե ունենք, ճիշտ է, դուք մրսած եք մի քիչ, ես էլ եմ մրսած, բայց մի դեպք էլ պատմեմ, քանի որ խոսքի ժամանակ հիշեցի եւ վերջացնենք։ Մի ավազակախումբ է լինում, որը այսպես ավազակություն է անում այդ երկրում, սա իրական պատմություն է, ինչ որ պատմում է առաքչի։ Մի օր հավաքվում են ավազակներով, ընկերներով, ասում են, եկեք գնանք դեպի այս մոտակայքում մի հատ
մեծ վանական համալիրան, նու ասում եք գնանք այս վանքը թալանենք, դե խեղճուկրակ վանական են, էլի ինչ դան, կմտնենք կթալանենք, այսպես հեշտ կապենք, գալիս են, սկսում են հետախուզել, թե այս վանականների ժամանակացույցը ոնց է, տեսնում են ինչ որ ժամի բոլորը իրանց տներից, իրանց այսպես սենյակներից դուրս են գալիս, գնում են եկեղեցի, բան ասում են լավ, այդ ժամին բան կանենք, որ դուրս են գալի բոլորը, կմտնենք մարդը չի լինի սիրուն, կթալանենք, դուրս կգանք, վերջը, մի քանի օր որ այսպես հետևում են այդ նույն ժամին, որ միշտ գնում են մարդիկ աղոթքի, մի հատ մեծ եկեղեցի արվում այդ վարական համալիրում, բոլորը այդ ժամին գնում են աղոթքի, սրանք մտնում են, չեն կարող գտնեն, այսպես կարծես խավար այս նույն իրանց վրա, չեն գտնում, մի քանի օր, մի քանի շաբաթ չարչարվում են, վերջում ասում են, դե լավ, որ տենց է, կմտնենք եկեղեցի, մի անգամից ավին կբռնենք, որ չեն գտնում, էլի այդ տները խավար արեն, անկլնի, գալիս են, այսպես որոշած գալիս են, և ուզում են մտնեն եկեղեցի, հենց որ մոտենում են եկեղեցուն, ամբողջ եկեղեցին շենքը, եկեղեցու շենքը, այդ բոլոր մարդկանցով, այսպես բարձանումա վերը, սրանք տեսնում են, որ եկեղեցին բարձրացել լավ էր, սպասում են, եւ այդ երկերն են լսում, բաներն են լսում, որ եկեղեցին բարձրացել լավ էր եւ բանա լինում, սպասում են, պատարակը վերջանում է եւ տեսնում են եկեղեցին երկնքում կախված է, դե բոլորը իհարկե սարսափում են, բան սպասում են, մինչեւ եկեղեցին իջնում է գետին եւ մոտենում են այդ վանահորը եւ սկսում են խոստովանել, այս պատմությունը պատմել, և բոլորը դարձի են գալիս, որովհետև տեսնում են, որ այդ հավատացյալները, ուրեմն իրոք ապրում են 8-րդ օրը, իրանք պատմում են, ասում են, որ երբ որ մենք ուզում էինք թալանեինք, մտնեինք ձեր սենյակները, բան, այսպես անընդհատ երգեր էինք լսում, և խավար էր, բայց երգեր էինք լսում, մենք մտածում էինք, բոլորը այստեղ հավաքված երգում են, հետո որոշեցինք այդ ժամին գանք եկեղեցին մտնենք, բոլորից սպանենք, և տեսանք, որ եկեղեցին երգին բարձրացավ, իսկ վանականները և վանահայրը զարմանում են, ասում ենք թե բաներ, ոչ երգեր ենք լսել, այդ ավազակները, որ լսել էին հրեշտակների երգերը, ոչ էլ մենք տեսել ենք, որ եկեղեցին երգին բարձրացավ, չեն հասկանում ինչ ասա, տեսիլքա այս բանը, թե իրոք բարձրացել է, չեն իմանում, բայց փաստը մնում է փաստ, որ այս ավազակները, այս վայրի մարդիկ տեսնում են այս բաները, թե լսում են երգերը հրեշտակների, թե երկինք բարձրացած եկեղեցու շենք են տեսնում, և գալիս են, և ուրեմն ապաշխարում են, և դարձ են գալիս, և այո, և ինչ եմ էսի պատմում, գիտեք, նույնիսկ այդ ավազակները, որ մարդասպան են, ինչ այլանդակություն ասես անում են փողի համար, ժամանակավոր իրանց փորը լցնելու համար, սրանք, երբ որ տեսան իրական քրիստոնեությունը ինչ է, Քրիստոսը ինչ է, սրանք դարձ եկան, ես հավատում եմ, որ մեր շրջապատի բոլոր մարդիկ էլ, որոնք շատ ավելի լավն են, քան թե ավազակները, եթե մենք ապրենք այս լույսը 8-րդ օրվա մեջ, եթե իրանք տեսնեն, որ մեր նպատակը, մեր կյանքի նպատակը ժամանակավոր չի, ապա հավիտենականա, ես վստահ եմ, որ մեր շրջապատն էլ դարձի գա, բայց առաջերդին մենք պետք է դարձի գանք մեր հավատը, հավատի կենտրոնը, ծանրության կենտրոնը, ինչի վրա որ մենք հենվում ենք, այդ հենարանը պետք է փոխենք, եկեք դարձի գանք, փոխվենք, թող Աստված փառավորվի թե մեր մեջ, թե մեր միջոցով, ամեն։